Բարև ձեզ, եկեք փորձենք լուծել այս խնդիրը, ինչպես միշտ առաջարկում եմ ինքնուրույն փորձեք, օքե, հիմա եկեք լուծենք միասին, ուրեմն ինչ պետք է մենք անենք, մենք պետք է ընդունենք մի հատ թիվ, և այդ թիվը ոնց որ շուրթանք, օքե, օքե, դե եկեք սկսենք, ուրեմն function reverse num, և տեստավորման համար եկեք օգտագործենք սա, alert, boom, օքե, հիմա ինչպես կարելի է դա անել, դու ես առաջարկում եմ անենք հետևալը, այդ թիվը ուրեմն դարձնենք text, հետո այդ text-ից ստանանք զանգված, այդ զանգվածը reverse անենք, օքե, հետո այդ զանգվածից կարող ենք հետ ստանանք text, որից հետո հետ կարող ենք ստանանք թիվ, իմ ասացը թվում է բավական երկար, բայց նայք ինչ պարզ է, ուրեմն նայք, ուրեմն անում ենք, ինչպես կարող ենք ստանանք թվից text, կարող ենք կպցնենք text-ով, չէ, այսինքն մենք կարող ենք անենք const numster, որպես այս և num, չէ, ամենահեշտ վարյանտը, ու վարյանտներից մեկը, օքե, հիմա մենք ունենք text, հիմա այդ text-ը մենք պետք է split անենք, numster.split, դադակ text-ով, սա մեզ կտա, ուրեմն եթե մենք տալիս ենք 5-8-29-ը, այս քանը մեզ կվերադարձնի միած զանգված, որի մեջ կլինեն այս տեքստերը, սա, չէ, կներեք, սա, սա և սա, իսկ այս տողը մեզ կնդամենը կտա մի հատ տեքստ, որի մեջ կան սրանք, Okay, okay, ուրեմն սա կտա մեզ այդ զանգվածը, որը մենք հետո reverse կանենք, նենց որ եկեք չավարտենք, այլ անենք dot reverse, okay, որը մեզ կտա այս զանգվածի ճիշտ հակառակը, այսինքն մեզ կտա ստեղ ուրեմն 9, հետո 2, հետո 8, հետո նոր 5, reverse, հետո սրանից հետո մենք կպցնենք ամբողջը հետ իրար, դա join, դադակ տեքստ իրար մեջ տեղը, որ մեզ կտա մի հատ ընդհանուր տեքստ, որի մեջ կլինի ուրեմն 9, 2, 8, 5, սա, և հիմա ընդհամենը մենք պետք է ես ամենիչը վերադարձնենք որպես թիվ, չէ, այսինքն այս տեքստից պետք է ստանանք թիվ, այսինքն սա մեզ կտա new reversed reversed numster, մենք ընդհամենը այս ամենը կարող ենք վերադարձնենք որպես թիվ, reversed numster, եկեք ստուգենք, ուրեմն սա մեզ պետք կտա ինչ, 9285, խնդրեմ, էլի եմ ասում, ինչը կատարվում ստեղ, միատ ուշադրիր նայինք, ուրեմն այս թիվը գնումա մտնումա ստեղ, իրեն կպցնում ենք դադակ տեքստով և ստանում ենք տեքստ, չէ, որի մեջ կա ուրեմնի 5, 8, 22, 9, չէ, այս տեքստը, հետո, այդ տեքստը մենք split ենք անում դադակ տեքստով, split հիշեք նշանակում է տեքստը ջարդել մասերի, չէ, դադակ տեքստ նշանակում է ամեն տարը մեր տեքստի, հա, ջարդում ենք, ու մենք հետևաբար կստանանք այս զանգվածը, հա, որի մեջ կլինի 5, 8, 2 և 9, ամեն մեկը որպես տեքստ, հիմա զանգվածը, array-ը, ունի իրան կպած տարբեր ֆունկցիաներ, for each, reduce և այլն, որից մեկը reverse ֆունկցիան է, որը reverse է անում, այսինքն տեղերով փոխում է, այսինքն մենք կանչում ենք այդ reverse ֆունկցիան, և հետո այդ reverse արած զանգվածը, այդ փոխած զանգվածը, մենք անում ենք join, join-ը ինչ է անում, join-ը, եթե հիշում եք, ուրեմն ամեն անդամը զանգվածի դարձնում է text, և կպցնում է իրար, և կպցնում է իրար, և դնում է այս տեքստը, որ մենք տալիս ենք, այդ կպցրած անդամների մեջտեղները, օքեյ, ահա, իսկ մենք քանի որ դադակ, այսինքն տեքստ ենք դնում, որի մեջ ոչ մի բան չկա, ինքը ուղղակի բոլոր անդամները կպցնում է իրար, մեջտեղը ոչ մի բան չի դնում, հետևաբար մենք ստանում ենք տեքստ, որի մեջ կա 9, 2, 8, 5, հիմա ընդհանրապես մենք պետք է այդ տեքստից նոր հետ ստանանք թիվ, որը մենք պլյուս օպերատորով կարող ենք անենք,
Եվ ահա մեր ուրեմն reverse ֆունկցիան։ Այդքան բան, հուսով եմ, պարզ էր, շտով կհանդիպեմ։